Հայաստանի հողային ռեսուրսների մոտ 70%-ը գյուղատնտեսական նշանակություն ունեն։ Գյուղատնտեսական բիզնեսով զբաղվողները հիմնականում եկամուտ են ստանում ջերմոցային տնտեսության զարգացման շնորհիվ։ Այս հարցում պետությունը գրեթե ոչ մի օգնություն չի ցուցաբերում, երբեմն էլ խանգարում է։ Եթե պետությունը չունի աջակցելու բավարար միջոցներ, ապա գոնե չպետք է խանգարի գյուղացուն։ Սա է մեր գլխավոր սկզբունքը։ Կարևոր է նաև ոռոգման ջրի հարցի լուծումը։ Գյուղացին պետք է ունենա արտոնյալ պայմաններ բանկերից վարկեր ստանալու համար։ Հողերի և ջերմոցների օրինականացման համար պետք է սահմանվեն ողջամիտ գումարներ, այլ ոչ թե իշխանությունը կամայական թվեր սահմանի։ Հողը պատկանում է նրան, ով այդ հողի վրա բարիք է ստեղծում։ Մենք ասում ենք՝ հերիք է, հերիք է հանդուրժել այս անարդար վերաբերմունքը գյուղի և գյուղացու հանդեպ։ Վաղարշապատին նոր ղեկավար, Մայր Հայաստանին հաղթանակ։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Ռիփսինե Մկրտչյան։